Մարիա քաղաքում իրարանցումը սկսվեց վաղ առավոտյան։ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջող քաղաքացիները ակցիաներ սկսեցին Երևանի տարբեր հատվածներում։ Ընդդիմադիրները ակցիաներ իրականացրին մետրոյի կայարաններում։ Մարիա քաղաքում փակ էին կենտրոնական փողոցները, երթևեկությունը կատվածահար էր եղել Բաղրամյան-Պրոշյան խաչմերուկում, Ազատության ու Միասնիկյան պողոտաներում։ Ակցիաները դադարեցնելու պահանջով գործողության անցան ոստիկանները, բերման ենթարկելով ակտիվիստներին։ Իրավապաշտպան Ռուբեն Մելիքյանը տեղեկացրեց, որ ոստիկանները տարել են փողոցը փակած մեքենաները և հրաժարվում են վերադարձնել սեփականատերերին։ Արփի Մուրադյան, ժամը լրատվական։